յուրաքանչյուր հայի համար լոկ ամսաթիվ չէ, այն լուսավոր ապագայի կերտման խորհրդանիշն է, այն յուրաքանչյուր հայի հաղթանակած անձնագիրն է։ Հայ ժողովուրդը նշում է ոչ միայն հայրենական մեծ պատերազմում հաղթանակի օրը, այլ նաև մեր ժողովրդի համար ճակատագրական մեկ այլ հաղթանակի։ 1992 թվականին, երբ աշխարհը նշում էր հայրենական պատերազմի հաղթանակի օրը, մեր օրացույցում մայիսի 9-ը նշանավորվեց նոր հաղթանակով։ Այդ օրը Ղարաբաղյան պատերազմում ազատագրվեց Շուշին։ Այս հերոսական քայլը բեկումնային եղավ ողջ պատերազմի համար և թույլ տվեց վերադարձնել հայրենի հողն ու շարժվել առաջ։ Հայ մարտիկները եւս մեկ անգամ ապացուցեցին, որ պատրաստ են եւ կարող են պաշտպանել մեր ազատությունն ու անկախությունը։ Հայրենական մեծ պատերազմի ընթացքում հայ ժողովուրդն իր մեծ ներդրումն ունեցավ ու քաջաբար պայքարեց հանուն խաղաղության։ Մեծ հայրենական պատերազմում տարած հաղթանակի 72-րդ և Շուշի ազատագրման 25-րդ տարեդարձները Լոռու մարզում նշվեցին մեծ համիսավորությամբ։ Տոնական տրամադրությամբ հազարավոր լոռեցիներ հպարտությամբ վաղ առավոտից հայրենական մեծ պատերազմի հերոսների հիշատակը հավերժացնող հուշարձանի մոտ էին շտապում։ Մեծերի կողքին փոքրերն են, ովքեր իրենց հայրերի ու պապերի արժանի հետնորդն են։ Առաջնահերթ այն տղաներին, ովքեր որ մնացին Սամանանաց կոտիներում զոհվեցին իրանց ներդրումը հայ ազգի կայացման համար։ Նրանք միշտ մեզ հետ են, առաջի մեր ազատամարտիկների առաջի անդամներից մեկն են։ Օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորեմ երկրապահի օրվա կապակցությամբ մայիսյան բոլոր տոների, այսօրվա մեր պապիկ վետերանների, որ նրանց արածները մենք ուսումնասիրելով, սովորելով կանգնել ենք այս ճանապարհին, շարունակում ենք։ Դա այդ մասին բոլոր մեր հայ ազգի տոնը տաղաղություն լինի։ Մեր բոլոր զինվորները բարով խեղով կան հասնեն իրանց ծնողներին։ Ես մեծ պարտություն եմ զգում, քանի որ այսօր հաղթանակի օրն է, և մեզ համար պատիվ է մասնակցել այստեղ հուշարձանում և մեր հարգանքի տուրքը մատուցել Շուշի ազատագրման օրվա և հայրենական մեծ պատերազմի ընկած զինվորներին։ Արեն ջան, ինչ ես մաղթում։ Ես մաղթում եմ խաղաղություն առաջի հերթին, թող որ լինի կապույտ երկինք և խաղաղություն։ Նոր ծերունդը հպարտանում է իր պապերի հուշամեդալներով, որոնք նրանց քաջության ու հերոսության վկայությունն են։ Այսօր նրանք բոլորի ուշադրության կենտրոնում են, սակայն ընկել են հուշերի գիրկը ու հպարտությամբ են խոսում հաղթանակի օրերի մասին։ Этот не забыть никогда этот день. Я чувствую гордость за то, что мы победили, за то, что народ был сплоченный, дружный. Если бы не это, вряд ли бы мы победили. И если бы немцы так не зверствовали, они бы победили. Տոնական միջոցառմանը մասնակցում են նաև Լոռու մարզպետարանը, մարզպետ Արթուր Նալբանդյանի և Վանաձորի քաղաքապետարանը, քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի գլխավորությամբ։ Հայ առաքելական եկեղեցու գուգարած թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Ջուլջյանն էլ օրհնելով միասնականության կոչ արեց, քանի որ հայի հաղթանակը բոլոր ժամանակներում եղել է իր միասնական լինելու մեջ, ասում է սրբազանը։ Մենք մեր նախնիներից ժառանգել ենք փառք, պատիվ, արժանապատվություն և ամենակլխավորը հայրենիք են ժառանգել։ Այն հայրենիքը, որ յուրաքանչյուր հայի համար սրբություն սրբոց է։ Ոչ ավել, ոչ պակաս, մենք իրավունք ունենք այս երկիր մոլորակի վրա կերտելու մեր անկախությունը, ազատությունը և ազգ ժողովուրդ, ազգ բանակ հասկացողությամբ կառուցել ավելի պայծառ Հայաստան։ Յուրաքանչյուր ոգինի, յուրաքանչյուր բանի մած հայ իրազեկված է, որ հայ ժողովուրդը երբ միաբանվում է, նվաճում է հաղթանակներ։ Ահա մեր բոլոր հաղթանակները այդ միաբանության արդյունքում է, որ մենք ձեռք ենք բերել։ Իսկ նույնպես և յուրաքանչյուր հայ գիտի, որ անմիաբանությամբ մենք կորցրել ենք պետականություն, հայրենիքի մի մեծ հատված ենք կորցրել, ժողովուրդ ենք կորցրել, հայ աշխարհ ենք կորցրել, երբ անմիաբան ենք եղել։
Ամեն անգամ առանձնակի ուրախությամբ ու հպարտությամբ եմ մասնակցում այս միջոցառմանը, խոստովանում է մարզի ղեկավարը։ Բոլորի մոտ տրամադրությունը բարձր է եւ մարտական։ Սա շատ ոգեշնչող է, հատկապես նոր սերունդների համար։ Ես այսօր ականատես եղա մեր պատանի երկրապահների եւ մեր դպրոցահասակ երեխաների ոգևորվածությանը եւ անկեղծ ասած հպարտություն ապրեցի եւ հասկացա, որ Հայաստանի Հանրապետությունը ապագա ունի եւ պայծառ ապագա։ Խաղաղություն եմ ցանկանում հայ ժողովրդին։ Վանաձորի պաշտպանական մասատեխնիկական հասարակական կազմակերպությունը երկար տարիներ է ինձ զբաղվում է երիտասարդության ռազմահայրենասիրական դաստիարակությամբ։ Հանրապետությունում զինված ուժերի համար կադրերի պատրաստման, ռազմագիրառական մարզաձևերի զարգացման։ Մարզի ղեկավարի կողմից ոսկե մեդալ հանձնվեց Վանաձորի խորհրդի նախագահ Խաչիկ Բալայանին։ Ռազմահայրենասիրական գործում ունեցած մեծ ավանդի և ծննդյան 70-րդ տարեդարձի կապակցությամբ։ Հաղթանակի օրվա կապակցությամբ շնորհավորանքի խոսք ասացին նաև Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, պաշտոնատար, այլ այրեր, զինվորականներ։ Տոնական միջոցառումն ուղեկցվում էր Վանաձորի Հորովելի երկի պարի համույթի կատարումներով, հուշարձանում ապահովելով հաղթական դրամատրություն։ Երատոնին ներկաներն ականատես եղան նաև զինվորների մարտական ցուցադրական համարներին։ Մեկ անգամ մեծ արելով հայրենիքի պաշտպաններին, նրանց ուղվեց լավագույն մաղթանքները, իսկ հայ աշխարհին անխախտ խաղաղություն։ Անահիտ Կարապետյան, Հայկ Պապանյան, Մոդորակ։